у себя. Альберт Восканяна Ларагроге, блогер, имма синье вочмейн, катаков улурч, гирка нра рачнекне. Айн черцам ве ете матери мангера, Ашот Бегларян, чудардеру чувокеворэш. Наверное, у каждого человека бывают моменты, что он как-то не рискует перешагнуть вот эту черту. Ереви амен марту мотел пахерен линум, ерп на чи хамарцакум кам цулануме Ашота им ачкере бацец ев асац, искин чу воч. Գրքում տեղ են գտել ակնարկներ, պատվածքներ, հեղինակ ամբողջացրել է իր լրագրողական պահոցը, ընթերցողի դատին հասնելով կենքից վերցրած պատմություններ։ Ալբերտու ես շտո պիսաց ի աչոմ ռասկազաց։ Ալբերտ նասելիք ունի հարուստ կյանքի փորձն է դրա հիմքը, նա աշխատել է այնպիսի վայրերում, որտեղից հարուստնյութ է ստացել, սկսեց հասարակ բլոգերից, հետո անցավ հոդվածների ու պատմվածքների։ Համամարդկային արժեքներից է խոսում Ալբերտ Ոսկանյանը, հարուստ կենսափորձ ունեցող մարդու շարադրանքն է այս գիրքը, կան թեմաներ, որ առաջին անգամ են աբերում Արցախահայ գրականություն, շատ նուրբ է մոտենում դրանց։ Չնայած կատորի պերիժիլ много всего в своей жизни, который видел много и добра, и зла. Նայր կյանքում շատ ծանր պահեր է ունեցել, ինչ արժե միայն այն, երբ ծնողին պիտի հանձնի որդուդին։ Չնայած ծանր թեմաներին, գիրքը շատ հեշտ է ընթերցվում, կարծես աղբյուրի ջուր է սխմում, ամեն ինչ պարզ է, մաքուր մարդկային։ Պարզ է, բայց ոչ պարզունակ, փաստի պարզ վերարտադրություն է, բայց պարզունակ չէ, Մաքսիմ Հովհաննիսյանի խոսքերն են։ Ուշ ես եկել, բայց ոչ ուշացած, ինչու համար, որտև այն ցավը, այն կսկիցը, այն հումորը, այն ուրախ նոտաները, որ կան գրքի մեջ, այդ ամբողջը ընթերցողները սիրով ընկալում են, ընթերցում են և համարում են իրենցը։ Ինչը գրավեց ինձ այս գրքի մեջ։ Հեղինակի անմիջականությունը, նրա լեզվի պարզությունը, նա այսպես գրականություն չի խաղում, ասում է այն, ինչ իր մեջ կա, ասում է այն, ինչ կուտակվել է, ինչ չի կարող չասել։ Գիրքը մանրամասը վերլուծությանը ենթարկել պրոֆեսոր Սոկրատ Խանյանը, նա գնահատեց Ալբերտ Ոսկանյանի շարադրելու կարողությունը, պարզում աչքերի գրելավոճը։ Արձակագիրն առանձնապես պիտի պատմել իմանա, դա շնորք է, օբյեկտիվ իրականության մեջ տեղի ունեցած իրադարձությունների դեպքերի մարդկանց մասին պիտի կարողանա պատմել։ Եվ ստացվում է Ալբերտի մոտ, հետաքրքիր է։ Փորձառու գրողները նաև խորհուրդներով կիսվեցին, պատկերավորությանն ու լեզվի արտահայտչամիջոցներին առավել ուշադրություն պիտի դարձվի։ Այս ամենը Ալբերտ Ոսկանյանը հաշվի կառնի երկրորդ գրքի ժամանակ, նյութը արդեն կա, գիրքը չի ուշանա, նամանավան 61-ին մոտեցող հեղինակը յուրաքանչյուր օրն ու ժամը այլ արժեհամակարգով է գնահատում։ Մարինե Մկրտչյան, Մերուժա Մարտիրոսյան, օր։